Վիճո։ Այսօր մեր Բոնի ախպերն է գե մեր հար թանկ հույրենից մեկնա մեր ախպերն է։ Արի լավ փակեցին, գնի։ Հա, լավ ձեզով միշտ այսպես լավ հանդիպումներով վատանած լինենք, հանդիպենք, ճանասենք, ճանասենք հայավարի։ Այհարկե, մարդ։ Մեր հին հակատներով ինչեր ունի մեր պապերը ապրել են մեր համար, մենք էլ ապրել ենք մեր պապերի համար։ Ես Անուշը մենք Առաջին իրոք աստված կա։ Արեք սաղը սարսնան, որ իրոք։ Մենք այսօր սաղը սապրում ենք, որ աստված չկա։ Աստված եթե կա, մենք ենք տան։ Եթե աստված չկա, մենք չկա։ Գործում չկա։ Սաղ աստված ձեռն ամենակ է։ Բոլորն են փոխանակ են մենք, այդ որտեղ է դա իրականությունը, ճշտություն։ Մարդ ինչքան պետք է խմի, քո նմանին որ նայի, մարդ ինչքան պետք է հարբի, քո նմանին որ նայի, քո նայի, թո նայի, մենք հզոր ենք, թո սկիրիր եմ դարձան, ասեմ որ ինքը ծաղիկ մեջ չփուշ, իսկ դու Բոնի, Վալոդից մի քիչ զգուշ, ինք բռնվի, հանկարծ ոմում սկլաբի բեմից չափալախվես միամիտ.